Բարի երեկո, դուք դիտում եք Horizon-ի հերթական թողարկումը։ Լեռնային Ղարաբաղից Բռնի տեղահանվածներին առաջնային սպառողական ծախսերի համար փոխհատուցում կտրամադրվի 2029 թվականից հիփոթեքային վարկովյական մտահարկի վերադարձը Հայաստանում այլևս չի գործի բացառությամբ սահմանամերձ բնակավայրերի։ Այս որոշումները ընդունվել են կառավարության այսօրվա նիստում, որը ինչ որ պահի ընթացել է հոսանքազրկված պայմաններում։ Կառավարության նիստն այսօր սովորականից բավական երկար տևեց, շուրջ 2.5 ժամ։ Այս անգամ նիստին գործադիրի անդամներից բացի մարդու իրավունքների պաշտպանին առընթեր երեխաների և երիտասարդների իրավունքների հարցերով հասարակական խորհրդի անդամներն էին ներկա։ Վարչապետը պարզաբանեց, նրանց մասնակցությունը խորհրդանշական բնույթ ունի և պայմանավորված է նաև երեխաների իրավունքների մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի ընդունման օրվա հետ, որն ընդունվել է 1989 թվականի նոյեմբերի 20-ին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով խորհուրդը կազմված է 21 անդամներից, որից 13-ն են ներկա կառավարության նիստին։ Կառավարության և մյուս գերատեսչությունների ներկայացուցիչների և ղեկավարների հետ համահավասար կարող եք հարցեր տալ, ելույթներ ունենալ։ Մինձեկուցվող նախագծերի քննարկման անցնելը Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ չզեկուցվող հարցերի փաթեթով ընդունվեց նախորդ նիստում երկար քննարկված, բայց օրակարգից դուրս մնացած հիփոթեքային վարկով բնակարան ձեռք բերելիս եկամտային հարկի վերադարձին վերաբերող նախագիծը։ Ֆինանսների նախարարը հիշեցրեց, թե Երևանում ինչ կարգ է գործում։ Այդ համակարգը չի գործում, եթե հիփոթեքային վարկը ստացվել է 22 թվականի հուլիսի 1-ից հետո և անշարժ գույքը գտնում է Երևան քաղաքի առաջի գոտում, և չի գործում 23 թվականի հունվարի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երկրորդ գոտում, և 23 թվականի հուլիսի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երրորդ գոտում, և 25 թվականի հունվարի 1-ից հետո, եթե անշարժ գույքը գտնվում է Երևան քաղաքի մնացած գոտիներում։ Սահմանափակումը չի գործի այն դեպքում, եթե Երևանի ծայրամասերում կառուցապատման շինթույլտվությունը կառուցապատողը ստացել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ։ Նախագծով նախատեսվում է նաև, որ 2027 թվականի հունվարի 1-ից եկամտային հարկը չի վերադարձվելու, եթե գույքը գտնվում է Արագածոտնի, Արարատի, Արմավիրի և Կոտայքի մարզերում, 2029 թվականի հունվարի 1-ից հետո եկամտային հարկը չի վերադարձվելու, եթե գույքը գտնվում է այլ մարզերում։ Կառավարությունը մեկ այլ նախագծով կհատկացնի 2 միլիարդ դրամ Լեռնային Ղարաբաղի Զբռնի տեղահանվածների առաջնային սպառողական ծախսերը հոգալու համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի խոսքով նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին Լեռնային Ղարաբաղի Զբռնի տեղահանված անձանց կտրամադրվի 50,000 դրամ։ Հայաստանի կառավարությունը սկսել է վճարել նաև Լեռնային Ղարաբաղի Զբռնի տեղահանված ուսանողների վարձավճարները։ Վարչապետը նկատեց, այն պայմաններում, երբ Բռնի տեղահանված մեր հայրենակիցները օբյեկտիվ հնարավորություն կամ ցանկություն չունենան վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, կառավարությունը քաղաքականությունն է անել ամեն ինչ, որ նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է գոհունակությամբ արձանագրեմ, որ ըստ էության մենք վերլուծում ենք և տեսնում ենք, որ ըստ էության Հայաստանի Հանրապետությունից Լեռնային Ղարաբաղից Բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների հոսք չկա, որպես այդպիսին, այսինքն արտագաղթի երևույթներ չկան, որովհետև ի սկզբանե առաջին օրերին կար բավականին անհանգստացնող թիվ գնացողների, բայց մենք ենթադրում ենք, որ շատ դեպքերում մարդիկ ուղղակի այցելում են հարազատների հրավերով և վերադառնում են, և մենք տեսնում ենք, որ վիճակը կայունացել է։ Ինչ որ մի պահից սկսած Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի Զբռնի տեղահանվածների նկատմամբ կդառնա նույնը, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, նկատելով, որ բարեկեցությունը ձևավորվում է աշխատանքի միջոցով։ Այս հարցի քննարկման ժամանակ հարցը հնչեց նաև նիստին ներկա երեխաներից մեկի կողմից. Արդյոք բավարարելու է 50,000 դրամը յուրաքանչյուր անձի, մասնավորապես երեխաներին, կարողանալու կազմակերպել իրենց կրթության պրոցեսը, պաչաչ կերպով ներկայանալու կրթական հաստատություններ և կարողանալու բավարարել իրենց սոցիալական կարիքները։ Քանի որ ընտանիքի յուրաքանչյուր անդամին ենք տրամադրելու այդ 50,000-ական դրամը, սպառողական զամբյուղի արժեքից շատ ավել է լինելու ընտանիքին տրվող, ուրեմն, այդ աջակցությունը, քան սպառողական զամբյուղը, հետևաբար այդ աջակցությունը կարծում ենք սպառողական ծախսերի համար բավարար կլինի։ Իր հերթին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարն ավելացրեց, որ կրթությանը վերաբերող ծախսերը հավելյալ հոգում են, դասագրքերը դպրոցականներին տրամադրվում են անվճար, կրթության կազմակերպման համար պետք է հավելյալ ծախս չառաջանա։ Վարչապետը տրամադրվող օգնությունը դիտարկեց 5 հոգանոց ընտանիքի օրինակով։ Ընտանիքը, եթե նայենք
estarva Katarvatskov, asta e ucian, 1 milion ercoar, inco canot în tanică, 1 milion ercoar, hisun hazar drami, ajacțiune, stanum, ierec amisnerii, ierec amisnerii hamar. Ef, da, iete, esur, iar că am matuțiune te rince, bați naiv, haia stanum, micinaș ca tavarțeriți, barțar suțanișe. Հաջորդ նախագիծը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը ներկայացրեց Հայաստանի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցանկում ընդգրկված Աբովյան 3 հասեի ԱՕՔՍ-ի շենքն ամրակցվում է պետական գույքի կառավարման կոմիտեին։ Գույքը 701 քառակուսի մետր է, շուկայական արժեքը կազմում է 490 միլիոն դրամ։ Վարչապետը մանրամասնեց, ապօրինի գույքի բռնականացման գործընթացների շրջանակներում գույքը վերադարձվել է Հայաստանի Հանրապետությանը, որով հետեւ իրավապահ մարմինները պարզել են, որ ժամանակին այն ապօրինի կերպով է մասնավորել ծվել այս հարցի քննարկման ժամանակ դահլիճում հոսանքն անջատվեց ընդգծեմ որ սա այն է ինչի մասին է նոր պարոն Սանոսյան ձեզ ասում էի մենք այս թեմայի այսօր էլ եմ այս թեմայով խոսակցություն ունեցել աշխատակազմի ղեկավարի հետ մենք շարունակաբար Հայաստանում էլեկտրական էներգիայի Voraki հարցը բարձրացնում ենք ու տենց էլ հետևական չեն լինում։ Ասենք ինչքան պետք է ես հանձնարարական տամ, հո չի կարելի 10 տարի անընդհատ նույն բանի մասին հանձնարարական տալ։ Անվորակամ էր երկում էլեկտրական հոսանքը։ Հոսանքային անջատում էլի եղավ, բայց դարձյալ կարճ ժամանակով։ Կառավարության անդամները այնուամենայնիվ շարունակեցին հարցերի քննարկումը։ Գլխավոր դատախազը մանրամասներ ներկայացրեց, թե 2020 թվականից մինչ օրս Հայաստանի Հանրապետությունում քանի ապօրինի գույք է բռնականձվել։ Վարչապետն իր դժգոհությունը հայտնեց կոռուպցիոն գործերով դատական գործընթացների վերաբերյալ։ Մենք շատ հայտնի կոռուպցիոն գործեր ունենք, որոնք գտնվում են դատական գործընթացների մեջ։ Եվ ես օրինակ տպավորություն ունեմ, որ կարան այդ գործերը 25 տարի տևեն։ Եվ սա մեծ պրոբլեմ է, որովհետև եւ էլի եմ ասում, կարող է տպավորություն թողնել մարդկանց շրջանում, թե կառավարությունը եւ կառավարող մեծամասնությունը այնուամենայնիվ ինչ որ կուլիսային գործարքների մեջ է, որի արդյունքում այս բոլոր ձգձգումները տեղի են ունենում։ Վարչապետը հայտարարեց նաև ոչ մի գործարքի մեջ էլ չեն, կարևոր է համարում, որ ամեն ինչ տեղի ունենա իրավական ընթացակարգերով։ Նիկոլ Փաշինյանը հակակոռուպցիոն պայքարի գործընթացում մեծ խնդիր է տեսնում։ Ես չեմ համարում, որ Հայաստանում այսօր հակակոռուպցիոն պայքարը պատշաճ մակարդակի վրա է։ Կաշարք են վերցնում, ով որտեղ պատահի։ Հակակոռուպցիոն կոմիտեն դրա համար ենք ստեղծել։ Ամենաբարձր աշխատավարձերը նշանակել ենք։ Այսինքն բոլոր կանոններին համապատասխան ստեղծել ենք, որ մենք գնանք մեր գործերով զբաղվենք։ Հանրությունը պետք է իմանա, թե ինչու է կալանավորված անձը ազատ արձակվել, ասաց կառավարության ղեկավարը հայտարարելով, մեղադրական դատավճիռներ են պետք համոզվելու համար, որ իրավապահ համակարգում ներդրումներ անելը ծառայում է իր նպատակին։ Նիստին ներկա իրավապահ համակարգի ղեկավարները ներկայացրին ստեղծված իրավիճակը, արձանագրված ցուցանիշները եւ թե ինչու են ուշանում ակնկալվող արդյունքները։ Պատճառներից մեկը նշվեց դատական ձգձգվող նիստերը։ Կառավարությունն այսօր հաստատեց նաեւ ակադեմիական քաղաք ծրագրի նախագծման աշխատանքների համար անհրաժեշտ միջոցներ Հոսների տրամադրման որոշման նախագիծը Վահագն Հակոբյան Հորիզոն Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հայաստանում հավատարմագրված Եվրոպական միության եւ Եվրամիության անդամ պետությունների դեսպանների հետ։ Հանրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման քաղաքականության հետևանքով բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին։ Կարևորվել է միջազգային հանրության աջակցություն այդ խնդիրների լուծման գործում։ Քննարկվել են տարածաշրջանային անվտանգության եւ կայունությանը Հայաստանում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը նաեւ պատասխանել է դեսպանների հարցերին։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը հայտնել է, որ ըստ նախնական պայմանավորվածության նոյեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանին տեղի կունենա երկու երկրների պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների հերթական հանդիպումը։
Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը անդրադառնալով հարցին, թե արդյոք Հայաստանը կողմ է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների առանց միջնորդների հանդիպմանը, ասել է, որ հայկական կողմը բազմիցս նշել է, թե կան հարցեր, որտեղ միջնորդների առկայությունը պարտադիր է։ Կան հարցեր, որտեղ միջնորդների ներկայությունը շատ կարևոր դեր ունի, նշել է փոխարտ գործնախարարը, մանրամասնելով, որ դրանք օրինակ այն հարցերն են, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության իրավունքներին։ Այս հարցում հայկական կողմը կարևորում է միջազգային մեխանիզմների առկայությունը։ Կան այլ հարցեր ևս, որտեղ երաշխիքները կարևոր են։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իրաքի նախագահի հետ քննարկել է հայ-իրաքյան բարեկամական հարաբերությունների զարգացման հեռանկարները, մանրամասները տեսանյութում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն այսօր հյուրընկալել է Իրաքի հանրապետության նախագահ Աբդալ Լատիֆ Ջամալ Ռաշիդի գլխավորած պատվիրակությանը։ Պաշտոնական ընդունելությանը հաջորդած առանձնազրույցի ընթացքում ազգային ժողովի նախագահը և Իրաքի նախագահը մտքեր են փոխանակել երկու երկրների խորհրդարանների գործունեության նմանությունների, խորհրդանում փոքրամասնությունների ներկայացվածության, դարձաշրջանում տևական խաղաղություն հաստատելու շուրջ։ Ընդլայնված կազմով հանդիպմանը կողմերը խոսել են հայ-իրաքյան բարեկամական հարաբերությունների կայուն զարգացումից, բազմավոլորդ շփումներից ակտիվացման անհրաժեշտությունից։ Քաղաքացիական երկխոսության համատեքստում կարևորվել է խորհրդարանական դիվանագիտության դերն ու նշանակությունը միջխորհրդարանական հարաբերությունների զարգացման և ամրապնդման գործում, առանձնացնելով պատգամավորական բարեկամական խմբերի դերը։ Կողմերն արձանագրել են, որ վերջին տարիներին երկու երկրների միջև զգալիորեն ակտիվացել է քաղաքական երկխոսությունը, որն ամուր հիմք և երաշխիք է բոլոր ոլորտներում միջպետական հարաբերությունների զարգացման ու ամրապնդման համար։ Ալեն Սիմոնյանն անդրադառնալով տարածաշրջանի անվտանգային խնդիրներին ընդգծել է Հայաստանի Հանրապետության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագծի իրականացման կարևորությունը, նշելով. «Պարոն նախագահ, ձեզ արդեն իսկ ներկայացվել են խաղաղության խաչմերուկին վերաբերող մանրամասները. Այս նախագծի իրականացումը մեծ առավելություն կբերի այն ընդգրկող երկրներին, այդ թվում Իրաքին, հաշվի առնելով Հայաստանի Իրաք թռիչքների կարճտևողությունը»։ Ազգային ժողովի նախագահը հավելել է, որ նախագիծը տնտեսական և կապուղիների զարգացման հնարավորություններ է տալիս, ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների համար։ Իրաքի նախագահը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար կարևորել է Իրաքը մերձավոր արևելքի տարածաշրջանում որպես քաղաքականապես կայուն, տնտեսապես բարգավաճող, հարուստ պատմություն ունեցող երկիր։ Երկրի պատմության և մշակույթի մեջ նա առանձնացրել է հայերի հայ համայնքի դերը, շեշտելով, որ հայերն Իրաքում ժողովրդագրական պատկերի մաս են և մեծ դերակատարություն ունեն երկրի համար նշանակալի հարցերում։ Նախագահ Աբդալ Լատիֆ Ջամալ Ռաշիդը նշել է, որ այս այցի նպատակը փորձի փոխանակումն է ներդրումային քաղաքականության մանրամասներին ծանոթանալը և գործընկերային կապերի ևս մեկ անգամ վերահաստատումը։ Հանդիպումը եզրափակվել է Իրաքի նախագահի գրառմամբ ազգային ժողովի պատվավոր հյուրերի գրքում։ Նա մասնավորապես գրել է, «Բոլորս լիահույս ենք, որ Իրաքի հարաբերությունները Հայաստանի հետ կամրապնդվեն, ներառելով թե օրենսդրական և թե իրավական համագործակցությունը»։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Երեկ կայացել է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հանդիպումը։ Եվրախորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Արման Խաչատրյանը ներկայացրել է արդարադատության միջազգային դատարանի Լեռնային Ղարաբաղի հայերին վերաբերող նոյեմբերի 17-ի որոշման մանրամասները և Ադրբեջանի իրավական պաշտավորությունները։ Նա տեղեկացրել է, որ նոյեմբերի 21-ին Հայաստանը Ադրբեջանին է փոխանցել հարաբերությունների կարգավորման մասին համաձայնագրի հայկական կողմի թվով 6-րդ խմբագրությունը։ Կովկասի մշակութային ժառանգություն մոնիտորինգային գործակալությունը տեղեկացրել է, որ ադրբեջանցիները բուլդոզերներով ճանապարհ են բացել Շուշիում գտնվող պատմական գերեզմանատան միջով։ Գործակալությունից նշել են, որ սա արդեն 5-րդ հայկական գերեզմանոցն է, որը տուժել է 2020 թվականի նոյեմբերից մեծ թաղերի և Սղնախի ավերումից, ինչպես նաև Շուշիի և Վազգենաշենի մերձակա գերեզմանատների վնասումից հետո։ Վնասի նախազգուշացում հոկտեմբերի 5-ից նոյեմբերի 3-ը բուլդոզերները ճանապարհ են փորել Շուշիում գտնվող պատմական գերեզմանատան միջով, որը հայտնի է որպես Երևանյան դարպասների գերեզմանոց։ Ծառերի մեջ տեղավորված են առնվազն 78 հայերեն տապանաքարեր, որոնք թվագրվում են 1802-ից 1913 թվականներին։ Խիտ անտառը թաքցնում է գերեզմանատունը։ Մենք օգտագործել ենք Շուշիի քարտեզներն ու հրապարակումները դրա սահմանները գտնելու համար։ Պարզ չէ, թե քանի տապանաքար է վնասվել, բայց
ինքնասիրությունները ցույց են տալիս, որ դրանք ծածկել են ամբողջ տարածքը։ Կանանց եւ տղամարդկանց երիտասարդների եւ ծերերի տապանաքարերը պատմում են ազգակցական կապի, զբաղմունքի, հավատքի, կարգավիճակի եւ այլնի մասին։ Մինսկում մեկնարկել է ՀԱՊԿ երկրների ղեկավարների հանդիպումը։ Հայկական կողմը գագաթնաժովը ինչի մասնակցում։ Հանդիպման ընթացքում Բելարուսի արտաքին գործերի նախարար Սերգեյ Հալեյնիկը հայտնել է, որ երեկ կայացած քննարկումներում ՀԱՊԿ պետությունների ներկայացուցիչները համաձայնեցրել են մի շարք փաստաթղթեր, որոնք այսօր կներկայացվեն պետությունների ղեկավարներին։ Նա նշել է, որ գագաթնաժողովից հետո ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը կմեկնի Երևան և վերջնական տեսքի բերված բոլոր որոշումները կփոխի խանցի հայ գործընկերներին։ Հուսով ենք նրանք կմիանան այդ փաստաթղթերին, ասել է Ալենիկը, ավելացնելով, որ Մինսկում հայկական պատվիրակության բացակայությանը պետք է վերաբերվել հանգիստ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո կվերադառնանք։
Ադրբեջանի նախկին վարչապետ Վիլայեթ Գուլևը այսօր մանրամասներ է ներկայացրել հայսպա Գուրգեն Մարգարյանին Բուդապեշտում գլխատած ադրբեջանցի զինվորական Ռամիլ Սաֆարովի արտահանձման հանգամանքների վերաբերյալ։ Շարունակենք թեման Արտյոմ Երկանյան հետ, Արտյոմ Գուլևը ինչ-որ նոր բաներ է ասել։ Վիլայեթ Գուլևը այժմ Բոսնիա և Հերցեգովինայում Ադրբեջանի դեսպանն է, իսկ այդ միջադեպի օրերին նա դեռ Ադրբեջանի վարչապետն էր։ Երբ անհրաժեշտություն եղավ Բուդապեշտի հետ քննարկել այդ գործարքը արտահանձնման, վարչապետին նշանակեցին Հունգարիայի դեսպան, և դա ևս վկայում է այն մասին, թե ինչ կարևորություն էր տալիս Իլհամ Ալիևը այդ արտահանձնման գործարքին։ Վիլայեթ Գուլևը խոստովանել է, որ անձամբ մեծ դեր է կատարել արտահանձնումը կազմակերպելու մեջ, և ապա գործակալությանը տված հարցադրություն որոշ մանրամասներ է հայտնել այն մասին, թե ինչպես է այդ արտահանձնումը տեղի ունեցել։ Նա ասել է, որ արտահանձնումը տեղի է ունեցել գաղտնիության պայմաններում, բայց ոչ մի գաղտնիք այստեղ չի եղել։ Ես ինքս դժվարացա հասկանալ, թե ինչ նկատի ուներ Վիլայեթ Գուլևը դա ասելով։ Ինչևէ, նա ըստ էության անուղղակիորեն հաստատել է այն, որ Ադրբեջանը Ռամիլ Սաֆարովի արտահանձնման դիմաց կաշառք է վճարել Հունգարիային։ Հավանաբար Գուլևը ինքն էլ չի նկատել, թե ինչպես է դա ակնարկել։ Մեջբերեմ նրա խոսքերը։ Ոչ մի գործարք չի եղել, պարզապես երկու բարեկամական պետությունների ղեկավարներ, Իլհամ Ալիևը և Վիկտոր Օրբանը, պայմանավորվեցին հայրենիք վերադարձնել ադրբեջանցի սպային։ Այստեղ նա նրան ներում շնորվեց, քանի որ պատժի մասը նա արդեն կրել էր։ Այսինքն հաստատում է, որ գործարքը եղել է երկու ղեկավարների միջև, բայց ինչն է ավելի հետաքրքիր։ Նա ասել է, որ տեղի ունեցածից անմիջապես հետո Հեյդար Ալիևի հիմնադրամը որպես իր երախտիքի դրսևորում որոշել է Բուդապեշտում կառուցել և ամբողջովին կահավորել եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխանող դպրոց-ինտերնատ չտեսնող և վատ տեսնող երեխաների համար։ Եվ հաստատել է, որ այդ դպրոցի ֆինանսավորումը մինչ այժմ իրականացվում է Հեյդար Ալիևի հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Այսինքն մի բան, ինչը նու առնվազն մի քանի միլիոն դոլարի արժեք ունեցող բան է, հա, և այդ ծառայությունը Վիլայեթ Գուլևը կաշարք իհարկե չի համարում, դա բարի կամքի դրսևորում է համարում։ Իդեպ այն, որ երկու պետությունների ղեկավարները այդպիսի գործարքի եկան, նա համարում է, մեջբերում է մարդասիրության և ազնվության դրսևորում երկու կողմերից և Բուդապեշտի և Բաքվի։ Որքան հասկանում եմ, Բուդապեշտում դա ազնվության և մարդասիրության դրսևորում համենայն դեպս խոսքերով չեն համարում, քանի որ Հունգարիայի արտգործնախարարությունը այդ ժամանակ հայտարարել էր, որ եթե իմանար, որ Ադրբեջանի իշխանությունները ազատ էին արձակելու Ռամիլ Սաֆարովին, ոչ մի դեպքում նման բան չէին անի։ Իհարկե Վիլայեթ Գուլևը ասաց ճշմարտության ընդամենը մի մասը, խոստանալով ընդամենը չնչին մասը։ Նա իհարկե չխոսեց այն մասին, որ հայտնի գործարքից հետո Ադրբեջանը ձեռք բերեց մի քանի 100 միլիոն դոլարի Հունգարիայի պետական պարտատոմսեր, ինչ է դա, եթե ոչ կաշարք։ Բացի այդ, նաև այլ բնույթի ծառայությունները ևս Ադրբեջանը Հունգարիային մատուցել է, և քաղաքական, և տնտեսական բնույթի, և հավանաբար դեռ շարունակում է մատուցել։ Հայտնի է, որ Հունգարիան ադրբեջանական գազ գնող խոշորագույն եվրոպական պետություններից է, և Ադրբեջանը Հունգարիային գազ է վարճառում արտոնյալ գներով։ Իդեպ նաև հիշատակեմ, որ այսօր Հունգարիայի վարչապետ նախագահ Վիկտոր Օրբանը ժամանել է Բաքու Ալիևի հետ քննարկելու համագործակցության նոր հեռանկարները։ Արդյոմ, այդ միջադեպից հետո հայ-հունգարական հարաբերությունները վատթարացան, բայց կարծես վերջին շրջանում Հունգարիայի իշխանությունների կողմից այսպես ապաշխարանքի, զղջման, որոշակի դրսևորումներ են նկատվում։ Ցավոք, այն, ինչ կցանկանայինք լսել, այդպես էլ չհնչեց հունգարացի ոչ մի պաշտոնյայի շուրթերից։ Թեև 2019 թվականից իսկապես նկատվում են փորձեր, այսպես ապաշխարելու, եթե ոչ ապաշխարելու, ապա մեղքերը քավելու, հա, ինչ-որ ցուցադրական մի քանի ժեստեր նկատեցինք Բուդապեշտի կողմից։ Օրինակ, պանդեմիայի օրերին Հունգարիայի կառավարությունը Հայաստանին նվիրեց 100 000 դոզա AstraZeneca այդ պատվաստանյութը։ Գուրգեն Մարգարյանի անվան երևանյան դպրոցին ինչ-որ օգնություն ցուցաբերեց Բուդապեշտի քաղաքապետարանը։
Budapeshti haikakan yekeghetsin veranorokvets pet byudzhei finantsavormamb. Hungariayi haikakan hamayinki finantsavoruma petakan byudzheits mi khani ankam avelatsvets. Hungariayi michnortutyan Azerbaijan-e hamazaynvets Hayastanin hanznel azat artsakel 5 razmagerineri. Ait amene gnahatelov Hayastani karavarut'une hamazaynvets sksel banaktsut'unere Hungariayi het divanagitakan haraberut'unere verakanknelu masin yev antsats tarva ashnana ait hamazaynut'una zerk bervets. Aveli ush nayev կողմերը փոխանակվեցին, դեսպաններ նշանակեցին. Բայց ցավոք դրանից հետո էլ Հունգարիայի կողմից նկատվում են նո առնվազն տարօրինակ քայլեր, եթե չասել թշնամական որոշ դրսևորումներ. Օրինակ, պարզ դարձավ, հայտնի դարձավ եւ դա հաստատվեց, այն որ սեպտեմբերի 21-ին Հունգարիան ըստ էության վետոյի իր իրավունքից օգտվեց եւ տապալեց Եվրամիության անդամ պետությունների կողմից ընդհանուր հայտարարությունը, որը պետք է դատապարտեր ադրբեջանական ագրեսիան։ Հունգարիան միակ պետությունն էր, ով դրան դեմ հանդես եկավ։ Թեև այդ մասին պաշտոնապես չի խոսվում, սակայն մի շարք աղբյուրներ հաստատում են, որ Հունգարիայի արտգործնախարարն էր դեմ արտահայտվողը։ Վերջերս էլ թուրքալեզու պետությունների միության հերթական գագաթնաժողովին Վիկտոր Օրբանը հայտարարեց, որ Ադրբեջանը այն պետությունն է, որը խաղաղություն բերեց Կովկասյան տարածաշրջան։ Հետաքրքիր ձևակերպում է, չէ՞, հաշվի առնելով այն, որ Եվրամիության անդամ բոլոր մյուս 26 պետությունները այդ երկիրը, այդ պետությունը ագրեսոր են համարում, Հունգարիան համարում է, որ խաղաղություն բերող պետություն է Ադրբեջանը։ Շնորհակալություն արձան։ Պետական եկամուտների կոմիտեն հայտնաբերել է ավելի քան 10 կիլոգրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց, որի շուկայական արժեքը գերազանցում է 800 միլիոն դրամը։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որպես մաքսանենգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի Մեղրիի բաժանմունքի և հարավային մաքսատուն վարչության Մեղրիի մաքսային կետ բաժնի աշխատակիցները համատեղ իրականացված մաքսային հսկողության ընթացքում զնման են ենթարկել Իրանից Հայաստան ժամանած Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ՂԱ-ի կողմից չհաջորդվող ավտոբուսը։ Սնության արդյունքում հայտնաբերվել է շականակագույն կաշվե պայուսակ, որի կողային պատերը լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Նշված դեպքով ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները ձեռնարկել են օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում ու վերահսկելի մատակարարում և գնում անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Պարզվել է, որ նշված պայուսակը Հայաստանի Հանրապետությունում պետք է ստանա Չինաստանի Ժողովրդական Հանրապետության քաղաքացի ԼԼ-ն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով պայուսակի փոխարեն նույնանման փոխարինված զանգվածներով պայուսակը ստանալուց հետո ձերբակալվել է ԼԼ-ի կինը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՍԽ-ն։ Վերջինս իր բնակարանում ունեցել է նշված կաշվե պայուսակի նմանվող ևս 3 պայուսակ և դրանք հանձնել է ՊԵԿ աշխատակիցներին։ Զնության արդյունքում պարզվել է, որ նշված պայուսակները նույնպես լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Թմրամիջոցի մաքսանեգություն կատարած լինելու անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունում ձերբակալվել է վարչություն ինքնակամ ներկայացած Չինաստանի քաղաքացին, որտեղից էլ վերջինս տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն։ Հիշալ դեպքով ձեռնարկված միջոցառումների արդյունքում շրջանառությունից դուրս է բերվել ավելի քան 10 կիլոգրամ քաշող մեթամֆետամին տեսակի թմրամիջոց, որի շուկայական արժեքը գերազանցում է 800 միլիոն ՀՀ դրամը։ Դեպքի արդիվ քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։